իրականում ես հետս նկար էի բերել, պարոն Խաչակյան, այս զենքերով, որ գալիս էի ավականու նիստին, բայց ողջունում եմ ձեր մոտեցումը շատ կառուցողական էր, եւ ես կկարծեմ, որ այս զենքերով Աստված ոչ արածե, եթե կարիք լինի, ավելի լավ է գնանք այնտեղ կռվելու։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, համեցեք պարոն Խաչակյան, ինչ եք ուզում ասել, որ զենքով չեք եկել։ Գիտեք, այդ նկարի պատմությունը, չիմացաք, գնացել ենք Ծառատունքի, Ծառատունքը չէր կայացել, ու ստիպված տիր տեսանք, ասենք տիր կրակենք գոնե, առավոտ 10-ին հելել ենք։ Ոնց որ ավականու այս նիստը չկայացավ, նենց էլ ազատության ասում ասած զբոսայգում չկայացավ Ծառատունքը, այս էր պատմությունը։ Պարոն Հակոբյան, Ծառատունքի հետ կապված կարծես թե ասելու բան ունեիք, չէ՞։ Համեցեք։ Պարոն Խաչակյանի նշած Ծառատունքի, էլի։ Հա։ Դե որ ասում է, բացեցիք ящիկը Պանդորայի, դե։ Բարքա շնորհակալություն, պարոն քաղաքապետ, հարգելի ավականու անդամներ, նշեմ, որ այս տարի գարնանային Ծառատունքի շրջանակներում 2 օր իրականացվել են համաքաղաքային ծառատնկման աշխատանքներ մարտի 23-ին եւ ապրիլի 13-ին։ Նշեմ, որ ավելի քան 12,000 ծառեր եւ թփեր են տնկվել Երևան քաղաքի տարբեր վարչական շրջաններում։ Ծառերը եղել են նոր տեսակներով համալրված, սովորական տեսակները, որոնք բնորոշ են եղել մեր քաղաքին, լրացվել են նաեւ ծաղկող ծառերի ուրեմն տնկիներով։ Նշեմ, որ մենք ունեցել ենք ֆիքսված տեղեր, առաջին անգամ մենք առաջնորդվել ենք ինֆոգրաֆիկ քարտեզով եւ բոլոր վարչական շրջանների նախատեսված ծառատնկի վայրերը համարձակորեն տեղադրել ենք եւ առաջարկել ենք բոլորին հստակ տեղերում միանալ ծառատնկման աշխատանքներին եւ մասնակցել եւ եղել են բավականին շատ քաղաքացիներ, որոնք միացել են մեր ծառատնկմանը։ Ծառատնկմանը զուգահեռ ոչ պակաս կարևոր աշխատանքի առաջին անգամ նախատեսվել, ուրեմն սա հաղթանակի զբոսայգի Սարալանջ հատվածում եւ Ծիծեռնակաբերդի պուրակում նախատեսված է եղել, որի մասին կա ամսի 8-ի, ամսի 10-ի եւ ամսի 2-ի ապրիլի տարբեր հրապարակումներ, որ նախատեսված է բնաշիվային էտման աշխատանքներ, յուրաքանչյուր տեղում ունեցել ենք մոտավորապես 200 մասնակից եւ բավականին մեծ մակերեսի վրա տարվել են այդ աշխատանքները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն տեղեկանքի համար։ Կարծես թե ելույթները ավարտվեցին եւ հարակից զեկուցող Իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գայանե Մելքոմեն, համեցեք։ Շնորհակալ եմ։ Իրավական հարցերի հանձնաժողովը այս հարցը բավական երկար քննարկել է եւ հետաքրքիր է, որ հարցի իրավական կողմը հանձնաժողովում ավելի քիչ է քննարկվել, քան այս նիստին իմ գործընկերները ուզում էին դա քննարկել եւ այդ պատճառով կուզեի մի փոքր հորդոր ուղղել գործընկերներից, տեսեք մենք խոսում ենք իրավական գործընթացի մասին, որը ըստ էության մեկնարկել է եւ սպասվում է ամենայն հավանականությամբ գուցե դատական ուրեմն փուլ եւ հիմա վեճ կա երկու կողմերի միջեւ եւ եթե ձեզ որպես ավականու անդամներ վերահսկողական լիազորություններ իրականացնելու նպատակով տեղեկատվություն անհրաժեշտ է, անշուշտ դա կարող եք երկու կողմերից էլ փորձել ստանալ, բայց ակնկալել, որ ավականու նիստում կողմերից մեկը պիտի իր բոլոր խաղաքարտերը բացի, ամբողջ գրագրությունը, իր ապացույցներից, իր փաստարկները ներկայացնի, կարծում եմ մի քիչ միամտություն է եւ ճիշտ մոտեցում չէ, այնպես որ կոչ եմ անում, որ ավականու նիստերին չակնկալենք, որ վեճի արկայության պայմաններում, ուրեմն քաղաքապետարանը պիտի իր բոլոր այս փաստարկները ներկայացնի եւ հարցին մոտենանք մի քիչ ավելի տենց հեռահար պատկերացնելով, թե ինչ է սպասվում հաջորդ փուլում։ Իրավական հարցերի հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն։ Շնորհակալ եմ շատ Տիկին Մելքոմյան, միանգամից իրավաբանի մոտեցումը զգացվում է եւ շատ ճիշտ եք դուք, այո, շատ բաներ այստեղ չենք կարող մինչև վերջ ասել եւ բաց ասել, որովհետեւ մեզ սպասում է բավականին ծանր process եւ մենք բոլորս այդ process-ում այս կողմն ենք, մի կողմում ենք, հարգելիներս, հավատացնում եմ ձեզ։
Եվ հարցեր հարակի զեկուցողին համեցեք պարոն Խաչատուրյան։ Ես շատ կարճ նկատառում չհասկացա, որ դրվագին էր դա վերաբերում։ Միայն ասեմ, որ ամսի 19-ին մենք արեցինք նիստը այս թեմայով, նախագիծը մեզ ներկայացվել էր ամսի 18-ին ու գոնե այս բյուջետային հիմնարկի իրավական հիմնավորումների մասով հարցերը ուշ են առաջացել, որովհետև ժամանակ ենք ծախսել դա ուսումնասիրելու համար եւ միանգամից որ հետո չխոսեմ, հայտարարում եմ, որ մեր խմբակցությունը այս քվեարկությանը չի մասնակցի, որովհետև ինչպես ասում եք, սա ձեր համար ճգնաժամային լուծում է եւ համարում եք դա արդյունավետ, մեր մոտեցումները այլ են, բայց որպեսի խնդիր չառաջանա ձեր ճգնաժամային կառավարման մոտեցումները խոչընդոտելուն, մենք այս քվեարկությանը պարզապես չենք մասնակցի։ Եթե կարելի արձագանքեմ, պարոն Խաչատուրյան, խոսքս իրականում ձեր ելույթին չէր վերաբերում եւ չէր վերաբերում նախագծի կամ հիմնարկի իրավական ստեղծման իրավական կողմերը բարձրաձայնելուն եւ քննարկելուն, այլ վերաբերում էր սանիտեկի աշխատանքի եւ սանիտեկի հետ ունեցած պայմանագրի շրջանակներում ըստ էության առաջացած իրավական վեճի մասին բարձրաձայնվող հարցերին, այսինքն ինչ գրություններ է գրել սանիտեկը, դուք երբ եւ ինչպես եք դրանց պատասխանել, այ իրենք ասում են, որ այս կետն են խախտել, դուք խախտել եք այս կետը, դուք որ կետն եք ասում, որ իրենք խախտել են, սրանք մանրամասնություններ են իրավական վեճի, որ իմ կարծիքով պետք չէ, որ այսպես հանրային մի կողմը ներկայացնի, չունենալով, հատկապես չունենալով մյուս կողմի փաստարկները հրապարակայնացված։ Շնորհակալ։ Ես ներողություն եմ խնդրում, քանի որ արձագանքը ուղղված էր իմ հարցադրումներին, պարոն քաղաքապետ։ Այնուամենայնիվ կխնդրեմ դուք իրավունք չունեք արձագանքելու։ Եթե հարցը պատասխանը ունենալ ելույթ կունենաք։ Իրավական կետերի խախտման։ Այսպես հնարավոր չի, կներեք, մենք եւ ուզում ենք, չէ, մենք եւ ուզում ենք։ Պայմանագրի մեջ կետերը քաղաքապետը կարող շատ ճիշտ բան եք ասում, բայց ախր օրենք եք խախտում։ Հարգելիս, կարող է շատ ճիշտ բան եք ասում։ Կարող է աշխարհի ամենաճիշտ ճշտմարտությունն եք այս պահին ասում արտացոլում, բայց պետք է կանոնակարգով շարժվենք։ Էմոցիաները պահեք ձեզ, սա էմոցիաների տեղ չի։ Սա ավականու նիստ է, այո, կարող է նաև էմոցիոնալ ելույթներ լինեն, բայց կանոնակարգով։ Մենք ամեն վարքյան ասում ենք կանոնակարգ եւ վարքյանական այդ կանոնակարգը խախտում ենք։ Ոչինչ, կգա ձեր ժամանակը ելույթ կունենաք։ Հիշեք ինչ եք ուզում ասել։ Հարցեր հարակից զեկուցողին։ Համեցեք պարոն Մանրիկյան, հարակից զեկուցողին չէ հարց։ Այո, շնորհակալություն եմ հայտնում, Տիկին Մելքոմյան, ուղղակի մի բան կուզեմ, որի գիտություն ընդունենք, մենք բոլորս իհարկե ուզում ենք, որ այսպես ասած մեր կողմը, քաղաքապետարանի կողմը ամուր լինի այդ դատական հայցում։ Բայց եթե ստացվի այնպես, որ սանիտեկ ընկերությունը դատական հայց ներկայացնի միջազգային արբիտրաժային դատարան եւ քաղաքապետարանը պարտվի, ապա դա միայն կլինի գործադիր մարմնի եւ քաղաքապետի մեղավորությամբ։ Այդ իսկ պատճառով իմ գործընկերը Տիկին Արաքելյանը բարձաբանում էր տալիս փոխքաղաքապետի Հրաչ Սարգսյանի ելույթի վերաբերյալ բարձրացած հարցի ի պատասխան։ Այսքանը։ Ես հարցը չլսեցի, հարց էր, ոնց որ հարակից զեկուցողին ասիկ հարց ունի։ Այլ ասել հարց չէր, գիտություն ընդունելու համար էր, պարոն քաղաքապետ։ Եկեք շարժվենք կանոնակարգով, նորից ասեմ, ինչ ասեմ չգիտեմ։ Իսկ ինչ կապված է պատասխանատվությունը եւ այլն, ճշմարտություններ կարծում կարիք չկա ասելու։ Այսպես թե այնպես, դա այդպես է։ Բացի ձեզանից դա բոլորն էլ գիտեն, պետական այլ մարմինները, ստուգող մարմինները եւ այլն եւ այլն։ Գնանք առաջ։ Հարցեր հարակից զեկուցողին կան։ Չկան ելույթներ եւ եզրափակիչ ելույթներ նույնպես չկան, եկեք գրանցվենք։ Գրանցվել է ավականու 48 անդամ, եկեք քվեարկենք ով է կողմ, շնորհակալություն, ով է դեմ, շնորհակալ եմ եւ ձեռնպա,
Շնորհակալություն։ 48 կողմ 48 կողմ որոշումը ընդունված է, շնորհակալ եմ։ Հավաքանու արգելի անդամներ, հարցերի համար գիտեք, մենք անցնում ենք մյուս փուլ, պետք է հերթագրվել հաշվիչ հանձնաժողովում, առաջարկում եմ Երևանի հավաքանի երկրորդ նստաշրջանի հերթական նիստը համարել, կներեք, հազար ներողություն։ Եկեք այս պահին երկրորդ նստաշրջանի երրորդ նիստը համարում ենք օրակարգը սպառված այս պահին եւ Երևանի հավաքանի երկրորդ նստաշրջանի հերթական նիստը գումարել մայիսի 22-ին ժամը 11:00-ին։ Եկեք քվեարկենք սրա համար եւ այսպես եւս մեկ անգամ նշեմ մայիսի 22 ժամը 11:00։ Եկեք գրանցվենք։ Ինչքան է, հա, եւ օրեկողմ, շնորհակալ եմ, ով է դեմ եւ ձեռնպա 51 կողմ, Երևանի հավաքանու երկրորդ նստաշրջանի մեր հերթական նիստը կգումարենք մայիսի 22-ին ժամը 11:00-ին։ Երևանի հավաքանու արգելի անդամներ, առաջարկում եմ հայտարարել ընդմիջում, մենք 420 եւ կխնդրեմ միջև ընդմիջումը Երևանի հավաքանու կանոնակարգի համաձայն Երևանի հավաքանու բանավոր հարցերին կպատասխանեն քաղաքապետը, քաղաքապետի տեղակալները, քաղաքապետարանի աշխատակազմի կառուցվածքային ստորաբաժանումների ղեկավարները, հավաքանու արգելի անդամներ, եւս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ հերթագրվեք հարցերի համար հաշվիչ հանձնաժողովում, որպեսզի հարցերը լինեն արդեն ինձ մոտ հերթագրված եւ հարցերի համար տրվում է 2 րոպե։